Կարինէ Հովեյանն այն մարդկանցից է, ով կարողացել է ձևավորել իր ոլորտում առանձնահատուկ մոտեցում եւ դարձնել այն ճանաչելի ուղղություն։ Լինելով Փարիզյան Ժելե բրենդի հիմնադիր, նա դոնդողյա տորթերի մշակույթը վերածել է ոչ միայն գեղագիտական, այլև որակական նոր մակարդակի։ Բրենդի զարգացման ընթացքում Կարինեն կարողացել է ոչ միայն պահպանել իր ձեռագիրը, այլ նաև ընդլայնել գործունեության սահմանները, արձագանքելով շուկայի պահանջներին։ Այսօր Փարիզյան Ժելեն ներկայացված է նաև միջազգային հարթակներում, ինչպես նաև նոր ձևաչափով Փարիզյան Սուիտ վաճառասրահով, որտեղ ներկայացված են նաև բազմազան խմորեղեններ։ Կարինե Հովեյանի հաջողության հիմքում միայն ստեղծագործ միտքը չէ, այլ նաև համակարգված աշխատանքը, ճաշակի կայունությունը և զարգացման հստակ տեսլականը։ Նրա ղեկավարությամբ ձևավորված թիմը և միասնական մոտեցումը թույլ են տալիս բրենդին շարունակաբար զարգանալ, պահպանելով այն որակը, որի շնորհիվ այն դարձել է շատերի վստահ ընտրությունը։ Կարինե Հովեյան, որտեղ նրբաճաշակությունը դառնում է չափանիշ, իսկ որակը՝ վստահություն։